Բարի երեկո, եթերում Մուամբերն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Ըստ Շալվա Պապուաշվիլի, ապրիլի 29-ի միջանկյալ ընտրությունների ժամանակ ընդդիմության քարոշչությունը լիակատար փլուզում ապրեց։ Վերջինս ասում է, որ բնակչությունը ավելի բարձր ժողովրդավարական մանդատ է տալիս վրացական երազանքի կառավարության ու նրա վարկած քաղաքականությանը։ Մինչդեռ ընդդիմությունը քննադատում է վրացական երազանքին միակուսակցական ընտրություններ անցկացնելու համար։ Ընթացիկ լիագումար շաբաթվա ընթացքում ընդդիմությունը նախատեսում են նախաձեռնություն ներկայացնել դատավորների հարցով քնչական հանձնաժողով ստեղծելու առնչությամբ։ Իսկ իշխող թիմը դատական ոլորտում քաղաքական միջամտության փաստարկով բացառում է հանձնաժողովի ստեղծման աջակցությունը։ Հիշեցնենք, որ անցած շաբաթ ընդդիմությունը 3 անգամ բարձրացրել է քնչական հանձնաժողով ստեղծելու հարցը, սակայն ապարդյուն վրացական երազանքը չի մասնակցել գրանցման ընթացակարգին դատավորների համերաշխության փաստարկով, ինչի պատճառով հարցը չի դրվել քվեարկության։ Ոչ պատերազմին, խաղաղություն մեր երկրին։ Այս վերանվանմամբ տեղի ունեցած հանրահավաքը քաղաքական քննադատության առանցքայինում է։ Կարծիքները տարբեր են։ Հիշեցնենք, որ հանրահավաքը տեղի ունեցել 3 առաջին հրապարակում կազմակերպիչների խոսքով հավաքը հանրային մտահոգություն է հայտնել հանրապետական գործողությունների վերաբերյալ։ Եվրամիության դեսպանն ասում է, որ այս պահին տեղեկություն չկա, որ իբր Վրաստանն օգնում է Ռուսաստանին շրջանցել պատժամիջոցները։ Խորհրդարանի նախագահի խոսքով ոչ միայն չկա պատժամիջոցների խախտման փաստ, այլևս կասկած չկա, որ Վրաստանի տարածքը կարող է օգտագործվել պատժամիջոցները շրջանցելու համար։ ՄԱԿ-ի տարբեր երկրների ներկայացուցիչների այցը Վրաստան օտար երկրյա դիվանագետներին հյուրընկալում է արտաքին գործերի նախարարը։ Նախատեսվում են հանդիպումներ Վրաստանի օրենսդիր և գործադիր իշխանությունների ներկայացուցիչների, այդ թվում վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի և խորհրդարանի նախագահ Շալվա Պապուաշվիլիի հետ։ Քննարկման շրջանակներում կողմերը քննարկում են Վրաստանում պետական կառավարման ոլորտում իրականացվող բարեփոխումներ և տնտեսական ուղղությամբ ձեռնարկվող կարևոր քայլերը։ Ախոնդրոպլազայի ախտանշով երեխաների ծնողների բողոքը շարունակվում է, նրանք դեռ կառավարության վարչակազմի շենքի մոտակայքում են։ Հայտարարում են, որ գործողությունները չեն դադարեցնի այնքան ժամանակ, քանի դեռ պահանջները չեն կատարվել։ Կառավարության մոտակայքում հավաքվածները սպասում էին վարչապետի հայտարարությանը, սակայն Իրակլի Ղարիբաշվիլին այս հարցով հայտարարություն չարեց։ Ախոնդրոպլազայի դեղորայքի հետ կապված աշխատանքը ինտենսիվ ընթացքի մեջ է։ Առողջապահության փոխնախարարը կոչ անում ծնողներին գործողությունները փոխարինել կառուցողական երկխոսության ձևաչափ։ Առողջապահության նախարարությունում ստեղծված աշխատանքային խմբի աշխատանքներին պետք է միանան Թամար Գաբունյայի հայտարարությամբ հետաքննված անձինք։ Ըստ Թամար Գաբունյայի, գործընթացը կավարտվի մոտ ապագայում։ Ռադիոակտիվ նյութեր ապօրինի վաճառելու փորձի համար Բերմանը ենթարկվել մեկ քաղաքացի։ Փոթյում տղամարդը փորձել է 2 միլիոն դոլարով վաճառել ռադիոակտիվ նյութ, որի ընթացքում իրավապահները ձերբակալել են քաղաքացուն։ Ըստ փորձակնության եզրակացության ներկայացված նյութը, որը բռնագրավվել է խուզարկության ընթացքում, պարունակում է ուրան ռադիոակտիվ նյութ և պատկանում է միջուկային նյութերի կատեգորիային։ Հետաքննությունը ընթացքի մեջ է, հանցագործությունը նախատեսում է 5-ից 10 տարի ժամկետով ազատազրկում։ Վակեի այգու գործով մեղադրվող կողմի փորձակետը հաստատել է մալուխների վնասման փաստը։ Նա խոսել է հարցաքննության ժամանակ անցկացված փորձաքննության մեթոդիկայի մասին և նշել, որ ցանցը կարող էր վնասել մալուխը։ Այսօր պետք է հարցաքննվի մեղադրվող մեկ այլ վկա, Green Service-ի մենեջերը, ով կխոսի Թբիլիսիի քաղաքապետարանի շրջակա միջավայրի պահպանության ծառայության նախկին փոխղեկավարի կողմից լրացուցիչ աշխատանքի պահանջի մասին։ Ասիական զարգացման բանկի 56-րդ տարեկան ժողովը Կորեայում մասնակցում է նաև վրացական պատվիրակությունը ֆինանսների նախարարի գլխավորությամբ։ Լաշա Խուցիշվիլին երկկողմանի հանդիպումներ է ունենում ասիական զարգացման բանկի նախագահի և բանկի փոխնախագահի հետ։
Ընդգծվել է Վրաստանի ձեռքբերած առաջընթացը, ինչպես կառուցվածքային, այնպես էլ տնտեսական բարեփոխումների ուղղությամբ։ Նշվել է, որ Ասիական զարգացման բանկը շարունակում է աջակցել երկրին։ Տարեկան ժողովի շրջանակներում տեղի կունենա պաշտոնական միջոցառում, որտեղ Վրաստանը կներկայացնի որպես Ասիական զարգացման բանկի 2024 թվականի 53-րդ տարեկան ժողովի ընդունող երկիր։ Թարմացված եւ արդեն հայալեզու եւ ադրբեջանալեզու բջջային հավելվածի շնորհանդեսը ներկային ներքին գործերի նախարարության տարբեր գերատեսչությունների ղեկավարներ, միջազգային եւ գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Հյուրերը տեղեկացվել են 112 բջջային հավելվածում կատարած փոփոխությունների մասին։ Թարմացման շրջանակներում խորհուրդ ներդիրում ավելացվել է տեղեկատվություն այն մասին, թե ինչ է վաղ ամուսնությունը, ինչպես է դա իրավաբանորեն կարգավորվում եւ ինչպես է պատժվում իրավախախտը։ Այս պահի համար այսքան էր, գվերադառնանք գլխավոր թողարկման ժամանակ առայժմ։